Տեղյակ եք, որ շուտով թղթադրամները կփոխվեն եւ նոր թղթադրամների վրա նոր անձանց պատկերներ կլինեն։ Այդ թելը խոսում է, այդ ուրա կոնկրետ բաներ չեն ասում։ Լսել եմ ինչ որ բան։ Նոր ճիշտ ասած տեղյակ չեմ, չի էլ հետա քրքում։ Հա։ Համաձայն եք այդ փոփոխության հետ։ Ես Չարենցին էլ եմ սիրում, Սևակին էլ եմ սիրում, Սարոյան, մի մեր հանճարներին սիրում եմ։ Պատճառը ի՞նչն է։ Ինչու են փող։ Ինչ պատճառը։ Հա փող են ուզում Լևանան, հա երևի։ Ճիշտ ասած, այտենց շատություն չեմ դարձել, մեկ է լավ ապշե։ Առանձնապես փոփոխություն չեմ նկատում, եթե նկարը փոխվի, ինչ-որ գումարը կփոխվի կամ հակառակը։ Չէ։ Ինչի՞։ Բայց մի անգամ փողեցին թալանեցին, հիմա նորից են էլի թալանելու։ Դե մեր գրողներն են էլի, որ մեկն էլ լինի կլինի։ Հա, բայց։ Նորմալ։ Անյակ Չարենցին հանելու են Սևակնակարը։ Չէի ուզի Չարենցնել, դուրս գար, Սևակն էլ կուզեի լիներ։ Դուք ինչ կառաջարկեիք հայկական դրամի ձևավորման վերաբերյալ։ Նախ որակը ավելի բարձր լիներ։ Եվ այո, ինչու՞ մեր հանճարների նկարները թող լինեն։ Որակի հետ կառաջարկեմ, որ ավելի նենց պատրաստեմ, որ ավելի ուշ պատրվող լինի ջրադիմաց կուն մի քիչ։ Բա դուք ինչ կառաջարկեք։ Որ չփոխվի։ Դե որակը ասեցին, չէ՞, ինչ որ պաշտպանից շերտ ալնելու էս նոր դրամը։ Լավա։ Բայց չէ՞ ուզի ոչ Սարյանը դուրս գար, ոչ Իսահակյանը, ոչ Չարենցը։